Պարոն Մանուկյան, գլուխդ պատով տվել ես դու։ Այլևս մի մցրու, այլևս մի մցրու, լսի, ամեն եթե ձեր ամեն սուտ խոսալու ժամանակ ասեի գլուխդ պատով տված նախադասությունը, գլուխ չէր մնա։ Ես ձեզ խնդրում եմ, տես, գալիս խոսում ես, ասում ես ներողություն չեք ուզում, խնդրեք, ասենք, ասել եմ, դուք շատ բաների չեմպիոն եք, նաև վիրավորանքներ և իրավիճակը լարելու չեմպիոն եք։ Ելույթ ես ունենում, մարդը արձագանքում ասում է գլուխդ պատով ես տվել դու։ Ես էլ ասում եմ գլուխդ պատով տվել ես դու։ Տեսնում ենք արդեն։ Իմիջիայլոց, հերիք մի սպառնում ես ինձ։ Սպառնում ես ինձ, սպառնում ես ինձ։ Դե հետո ասեց, հա։ Գլուխները պատով եք տալիս։ Բոլորդ, ով որ կարա իրան թույլ տա, սպառնի։ Ով կարա սպառնա, գլուխը պատով ա տալի։ Լավ, հանգստացի թող խոսենք։ 20 րոպե առանց էդ էլ վայրկյաններն էինք հաշվում, որ վերջը։ Տիկին Կյուրեղյան, չեմ լսում ձեզ ու փառք Աստծո։ Ուրեմն հանգստացեք, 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 հանգստացեք։ Առանց էդ էլ այդ 20 րոպեանոց ելույթը վայրկյաններն էինք հաշվում, երբ ա ավարտվելու, որովհետև, ասենք, ավելի հեռուստատեսության և ռադիոյի մասին ենք խոսում, այտենց ելույթներով այտենց ծրագրեր ես անում, ոչ մեկ չի նայում, ոչ մեկ չի կարողանում գովազդ ծախի դնի այդ ծրագրերի մեջ, որտեղ ոչ մեկ չի նայելու։ Կարամ, տրուսիկով չէ, բայց կարամ նկարը ուղարկեմ, կարամ նկարը ուղարկեմ, նայես, տեսնես, որ մի գնա, է, ուր ես գնում, բայց ուր ես գնում, բայց ես նորմալ փող եմ աշխատել, ձեր պես փող չեմ աշխատել, արի նստե, մի գնա, վախեցար։ Հետ արի, հետ արի, հետ արի, եղբայր, հետ արի, հետ արի։ Հետ եկեք, հետ եկեք, հետ եկեք, հետ եկեք, 20 րոպե, 20 րոպե կյանքները կերար բոլորիս, խնդրում եմ, նստի լսի։ Խնդրում եմ, նստի լսի, էլի, կլսես, չէ, հետո, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Եղավ, եղավ, եղավ։ Եղավ, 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 կշարունակեմ։ Այդ 20 րոպեանոց ելույթը, այդ 20 րոպեանոց ելույթը մի քանի բան կար, որ մեջը տպավորվեց։ Այդ մեկը, որ վիրավորանք հնչեցրեցիր, մյուսը էդ էր, որ մեկ էլ պահի տակ ասում էր, պատկերացրեք, ու նկարագրում էր այն իրավիճակը, երբ որ կար առաջին հանրապետության ժամանակ, փորձելով դրան արդարացնել, դրանով արդարացնել կամ ինչ-որ ձևով նկարագրել այն իրավիճակը, որը որ բերեց նրան, որ առաջին հանրապետությունը վերացավ։